Վարչապետ Հովիկ Աբրահամյանը ողջունում է Լևոն Տեր-Պետրոսյան Գագիկ Ծառուկյան 3 տեղի ունեցած հանդիպումը։ Պատասխանելով ազատության այն հարցին, թե արդյոք իրեն չի մտահոգում, որ Ծառուկյան Տեր-Պետրոսյան համագործակցությունը կարող է իր դեմ աշխատել, Աբրահամյանն ասաց, թե ոչինչ չի բացառում։ Եթե ես իմ գործ եմ անելու, աշխատել եմ, հիմա ուզում եմ դեմ լինի, ուզում եմ կողմին։ Ինչ ես դարույց, եթե ես իմանամ դեմ են գնամ, ասեմ ինձ դեմի խոսել։ Ինչ է մտահոգում ձեզ այդ համագործակցությունը, որի վերջո կարող է ձեր դեմ դուրս գա։ Ոչ մի բան չեմ բացառում։ Ձեր համար ինչ է պետք, որ ես լավ աշխատեմ, ազգիվ աշխատեմ, տապացիկ աշխատեմ, ինչքան ուզում դեմ լինեմ։ Կարևորը փաստ չլինի, որ ինձ վերադրեն, եւ որևէ սխալ որոշում չկայացնենք, ամեն ինչ անենք, աշխատենք, բայց հնարավոր է նաեւ սխալ որոշումներ լինել, եւ ես համոզված եմ, որ նոր թիմի մեջ կա երանդ, եւ բոլորը համերարձով փորձում են գործը տանել առաջ։ Դա շատ կարևոր հանգամանք է ինձ համար։ Իսկ եթե ով չի աշխատի, ով վատ կաշխատի, մենք կբաժանվենք իրենից, ես էլ համոզված եմ, որ ինձ մոտ հաջողելու են։ Պարոն Աբրահամյան, ոչ են հայտարարում է, որ ձեզ պետք է ժամանակ տալ, որպեսզի տեսնել իսկապես դուք կատարում եք ձեր խոստումները, որից հետո արդեն եթե չկատարվի, ապա կպահանջեն նաև ձեր ղեկավարած կառավարության հրաժարականը։ Ձեզ կհաջողվի բավարարել ԲՀԿ-ի պահանջները, որի արդյունքում նա չի պահանջի նաև ձեր հրաժարականը։ Պանջում, ասմը տեսնենք, եթե ծրագրերի կիրականասի նորմալ աշխատի, չենք պանջում, չի աշխատի կպանջում, շատ նորմալ գնահատական է, ես գոհ եմ։ Տիգրան Սարգսյանը չէր աշխատում, դրա համար պահանջեցին։ Պան Աբրահամյան, վարչապետների պատասխանելով մեր այն հարցին, թե արդյոք քարյակին կհաջողվի հասնել իշխանապողության, Հովիկ Աբրահամյանը զարմանքով արձագանքեց. Պատահական է։ Այո։ Ինչ չունի։ Պարոն Աբրահամյան, կարող եք ասել, որ դուք խափանել եք քարյակի եսպես գործնեությունը։ Ես որևէ գործ խափանելու դրամատուրգություն մտադրություն չունեմ, իմ բոլոր մտադրությունները դրամատուրգությունները լավ գործեր անել, ոչ թե որևէ գործ խափանել։